Բարև ձեզ դիտակետն ուղիղ եթերում եք զրուցենք Լեհաստանում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան, տնտեսագիտության թեկնածու դոցենտ, հասարակական քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանի հետ։ Բարև ձեզ պարոն Ղազարյան, ուրախ եմ ձեզ տեսնել այս տաղավարում։ Շնորհակալ եմ։ Պարոն Ղազարյան, դուք Facebook-յան գրառում եք արել, ես ընթերցեմ, այնուհետև հարցը հնչեցնեմ։ Վարչապետի աշխատակազմը պետք է հստակ պարզաբանում տա հետևյալ հարցերի վերաբերյալ. Ինչ հիմնավորմամբ է իր կարծիքով տիեզերական մասշտաբի մի անբարոյական կին, փակագծերում ակնհայտ չհիմնավորված բարձր ինքնագնահատական, դարձել միլիոնավոր դոլարների պետական միջոցների շահառու եւ օգտվում վարչապետի կնոջ համար նախատեսված արտոնություններից։ Չունենալով այդ կարգավիճակը, ովքեր են այն 4 երեխաների իրական հայրերը, որոնք ծնվել են արտամուսնական հարաբերություններից ու որոնց հայրությունը ճանաչել է վարչապետը։ Որտեղ է գտնվում վարչապետի որդին, նշված անձանցից ով է հանդիսանում վարչապետի իրական հայրը Ալաշուքյուր Փաշազադեն, Վովա Փաշինյանը, թե Աբուլֆազ Էլչիբեյը։ Ինչի մասին է այս գրառումը։ Մի փոքր կբարձաբանեք մեզ համար։ Ես այդ գրառման հետ միասին գցել եմ նաև վարչապետի Facebook-յան գրառումից մի ուրեմն screenshot, որտեղ ինքը հարցադրում անում, որ մայրաթոռը պետքա պարզաբանի, թե վեհապարը կուսակրոնության ուխտը խախտել է, թե չի խախտել, եւ դա պիտի անհապաղ լինի։ Վարչապետի աշխատանքը։ Հիմա հարց առաջանում, նախ առաջին, ինքը ինչ գործ ունի նման հարցում անի, նման հարց իրան հետաքրքրի մի քանի առումներով։ Նախ եթե դա ինքան անում որպես վարչապետ, մեր երկիրը ունի սահմանադրություն եւ օրենքներ, որով ասում է, որ պետական իշխանության մարմինները եւ պաշտոնատար անձինք իրավասու են կատարել միայն այնպիսի գործողություններ, որի համար լիազորված են սահմանադրությամբ եւ օրենքներով։ Մեր սահմանադրությունը եւ որևէ օրենք լիազորություն չի տալի վարչապետին առհասարակ նման հարցադրումներ բարձրացնել, նման հարցերով զբաղվել։ Այն հարցերը, որով որ պիտի վարչապետը զբաղվի, դա կառավարության գործունեության ծրագրի իրականացումը, ինչը որ ինքը ձախողել է, այդ ծրագրի ոչ մի դրույթ կյանքի չի կոչել, ինքը իր աշխատանքով չի զբաղվում։ Իր պաշտոնական լիազորություններից դուրս հարցադրումներ անում։ Երկրորդը, ինքը մեր եկեղեցու զավակ չի։ Ինքը նույնիսկ ես դժվար չեմ կարող ասել քրիստոնյա է թե չէ, եթե նույնիսկ քրիստոնյա հայ առաքելական եկեղեցու զավակ չի։ Ինքը ասել է, որ այդ եկեղեցով չեն ամուսնացել։ Ինքը այդ եկեղեցում պատարակների չի այցելում, այդ եկեղեցում հաղորդություններ չի ստանում։ Անգամ տաղավար տոներին, որոնք ոչ միայն մեր եկեղեցու, այլև քրիստոնեության համար գլխավոր տոներն են, հատկապես Սուրբ Ծննդյան, Սուրբ Հարության տոներն։ Նա հայրապետական պատարակներին չի մասնակցում, ավելին անարգելով մեր եկեղեցին, այցելում է ոչ եկեղեցապատկան խոնարհված եկեղեցիներ, այսինքն հուշարձաններ, որոնք հայ առաքելական եկեղեցու հովանու ներքո չեն գտնվում, օծված չեն, այնտեղ հոգևոր ծառայություն չի իրականացվում, քահանաներ չկան, այնտեղ այդ համերգներ են կազմակերպում անհասկանալի։ Այսինքն այս ամեն ինչը վկայում է, որ ինքը մեր համայնքի, մեր հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցու հոգևոր համայնքի մաս չի կազմում։ Հետևաբար իր ինչ գործն է, չէ՞, մեր եկեղեցին, ովքեր են ղեկավարում, ովքեր են առաջնորդում, ինչ կարգեր գոյություն ունեն, ինչ կանոններ ունեն։ Հիմա ասենք թե ինչ պետք է իմանամ, ենթադրենք Ադրբեջանում իրանց այս կրոնական առաջնորդը ով է, ինչ դիրք ունի։ Հիմա նույնն էլ ասենք ինքը այդ համայնքին է, չէ՞, պատկանում։ Իր ինչ գործն է մեր եկեղեցին, ինչ կարգավիճակ ունի, ինչ փոխհարաբերություններ ունի, ինչով է դա պայմանավորված։ Հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցին, այն որ կենտրոնը գտնվում է Հայաստանում, դա դեռ չի նշանակում, որ այդ եկեղեցին միայն Հայաստանի տարածքում, աշխարհասփյուռ եկեղեցի է։ Մենք մեր եկեղեցապատկան թեմեր ունենք աշխարհի բազմաթիվ երկրներում, պատրիարքություններ գոյություն ունեն, ասենք Կոստանդնոպոլսում, Երուսաղեմում, թեմեր գոյություն ունեն աշխարհի գրեթե բոլոր երկրներում։ Հիմա ասենք թե որևէ երկրի վարչապետ, Ավստրալիայի վարչապետը պիտի լինի Հայաստանյան առաքելական եկեղեցու հարցեր բարձրացնի, ասի քանի որ այդ եկեղեցին այլ Ավստրալիայի տարածքում է, չէ՞ գործում։ Ասենք Միացյալ Նահանգների նախագահը քննության առարկա դարձնի մեր կաթողիկոսի, մեր եպիսկոպոսների հարցը, որովհետև Հայաստանյան առաքելական եկեղեցին Միացյալ Նահանգներում ունի թեմեր։ Դες բան կարա լինի, իհարկե չի կարա լինի։ Եթե ասում ես, որ ինքը մթոմազգությամբ հայ է իբր, ազգությամբ բազմաթիվ հայեր կան, որոնք հայ առաքելական եկեղեցու հետևորդ չեն, ասենք օրինակ կաթոլիկներ են, շատ հարգարժան համայնք է, ես իմ գործի բերումով Լեհաստանում, մեր են հին հայերը, լեհայերը, ովքեր որ դարերով այնտեղ ապրում են, նրանք կաթոլիկներ են եւ պատկանում են Լեհաստանում հայ կաթոլիկ եկեղեցուն,
որոնց հոգևոր առաջնորդը ամենայն հայոց կաթողիկոսը չի, այլ Հռոմի Պապն է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այն հանգամանքով պայմանավորված, որ կան ազգությամբ հայեր, ովքեր որ հանդիսանում են Հռոմեա կաթոլիկ եկեղեցու համայնքի ներկայացուցիչները, պիտի հարցեր բարձրացնի, թե ընդհանրենք, այս ինչեր ենք լսում, հա, այս կարդինալների մասին, այս ինչ պատմություններ է, այս կարդինալը այս ինչ տեղ, այս ինչ արե, Հռոմի, այդ ինչ ծուխա հանիկ ասի Պապ ընտրվավի, Սպիտակը որն է, սևը որն է, հələ մի հատ բերեք դրա լեգիտիմության հարցը կարա չէ տենց հիմարությունները դու։ Ինչ տարբերություն ինչ հիմարություններ է դուրս տալի։ Բայց դու մեր եկեղեցու հետ ինչ գործ ունես։ Հիմա եթե դու տենց հարցեր ես բարձրացնում ինչ որ օթում կախված լուրերի համատեքստում, եթե քեզ հետաքրքիր է ասենք թե ամենայն հայոց կաթողիկոսը կուսակրոնության ուխտը խախտել է թե չէ, զավակ ունի թե չէ, ինձ էլ հետաքրքիր է թե քո հերն ով է։ Այն որ դու ասում ես, որ քո հերը ենթադրենք Վովա Փաշինյանն է, այդ ხო չի նշանակում, որ Վովա Փաշինյանն է։ Ես օրինակ անհանգստություն ունեմ, որ իր հայրը կարա լինի Փաշիզադեն կամ Աբուլֆազ Էլչիբեյը։ Բայց հիմա թող մի հատ հենց հիմա կանչեն Փաշիզադեին, Իրանը դնեն հատուկ բժշկական հանրապետ տանեն դնթ անեն։ Բա հարցը չի առաջան։ Ինքը 75 թվին է ծնվել։ Կամ Էլչիբեյը, պիտի պարզել է թա։ Էլչիբեյը 75 թվին արդեն ձերբակալվել է, այն ժամանակ որպես հասարակական գործունեությամբ զբաղվել հակասովետական բան։ Բայց 74-ին Էլչիբեյը ազատության մեջ է ելել։ Հիմա եթե Փաշինյանը 75-ին ծնվում է, այն ինչ որ ելել է 74-ին, չէ՞։ Այն իր ասած դմդմփուն։ Հիմա 74-ին Էլչիբեյը ազատության մեջ եղել է։ Հիմա նկարները դնում ես իրար կողք, այդ որ հերու տղային իրար այդքան նման, ինչքան ինքը Էլչիբեյը, վելը մնայք, ամենայն անկեղծան, հələ մի հատ Վովա Փաշինյանի նկարը դրեք Նիկոլ Փաշինյանի նկարի կողքը, մեկ էլ Էլչիբեյի նկարը դրեք Նիկոլ Փաշինյանի, որ մեկին է ինքը ավելի շատ նման, Վովային է նման, թե Աբուլֆազին։ Ինձ համար ակնհայտ է, որ Աբուլֆազն է, կամ այս բանը Փաշիզադեն։ Փաշիզադեն, ազգանուն, ասենք 25 տարեկան է եղել 74 թվին։ Սերը ասում, լավ էլ տարիք է։ Պատրաստի ու ասենք մի քիչ մի ամիտ է եղել։ Կարար ուրիշ ազգանուն դներ, չէ՞։ Անչա դեր է Փաշինյան։ Հարց առաջանում, չէ՞։ Փաշիզադե, Փաշինյան։ Նման չի։ Հիմա նկարները հիմա դրեք դեմքի արտահայտությունը բանով նայեք, այս վերջերս է մազերն է որ կարճացել։ Մեկին ես հիմա իր մոտ հարց առաջացել։ Իմ մոտ էլ է հարց առաջացել։ Խոստով անել են, որ իրենք ամուսնացած չեն։ Ճիշտ է, այդ առաջին հարցադրումը։ Բայց եթե ամուսնացած չես, այդ կինը, որի հետ որ դու ապրում ես, ինքն է գրել։ Ասում է, ես միջազ բանը, տիեզերական մասշտաբը, տիեզերական, որ ինչ եմ ասում, չափազանցված է, էլ այդ ինքն է գրել։ Տիեզերականի մասին ով է բան ասել։ Մեկը մի տեղ չեմ լսել, դա նույնիսկ միջազգային ես չեմ լսել։ Եթե Ուկրաինայի այցելությունը հանենք, այն 15 թիկնապան հետ որն Даже միջազգայինի թեմա չի ելը մինչև հիմա։ Բոլոր խոսակցությունները եղել են լոկալ մակարդակի, բոլորը։ Երևանից դուրս կարող է շատ արդիկ մարդ։ Ոչ մի միջազգայինի թեմա չի եղել։ Հիմա եթե նա քո կինը չի, ու դու ասել ես, որ ոչ եկեղեցով եք ամուսնացել, ոչ ԶԱԳՍ-ով եք ամուսնացել։ Միլիոնավոր դոլարների մեր պետությունը փող է ծախսում, չէ՞։ Այդ ինչ որ ծախսում, ասեք կառավարական ամառանոցներում ապրում, պետական պահպանության օբյեկտ է հանդիսանում, փող է ծախսում։ Արտերկին են մեկ։ Lexus են առել են տակ, թիկնապահ են տվել, ուղեկցող մեքենաներ են տվել։ Այդ սաղ ամեն ինչը որ գումարում ես, այս 7 տարվա ընթացքում մի քանի միլիոն դոլար մենակ իր վրա ծախսից անցել է։ Պետական բյուջեի միջոցներից։ Այդ գումարները կարող ծախսվել, եթե նա նրա կինը։ Բայց եթե կինը չի, նա թել է մեզ հաշվետվություն դու։ Դրա վրա չի այդ փողերը ծախսվում։ Հիմա իրանք ընդունում են, ասում են մեր այդ ամուսնական կապի միակ հավաստիացումը երեխաներն են։ Լավ, ասենք ինքը հայրությունը չկար, ասենք թե հիմա միասին ապրում են, հետը բերել է, ասում է, էս էլի մեր երեխան, ասում է դե լավ, ես դա շատ է, նորմալ է, ասենք եթե
բայց դա այն դեպքում թե համոստանում են, ասենք եթե կնոջը սիրում ես, այ երեխուն էլ ընդունում ես, չէ, որդեգրում ես, բան կարա լինի։ Հա, բայց չիմանաք ումից, ումն են դրա։ Այսինքն դու այ որ հայրությունը ճանաչել ես, դա լավ կարող է նաև ինչ-որ իմաստով մարդկային էլ է, բայց մեզ հետաքրքիր է։ Դրանց երերն ովքեր են։ Էլի նկարների խնդիր կա, չէ՞, դնում ես ասենք օրինակ, այն աղջկան նկարը, այնպիսի նկարի հետ։ Ահա։ Նման է հորը, նման չի, այնպիսին նման է։ Բայց եթե դու ընկած այդ հարցերն ես ուզում պարզես, բայց չես մտածում, որ քո վերաբերող հարցերն էլ պետք է պարզվի։ Դες լսում եմ այդ հարցերի պատասխանը դու։ Այդ սաղ դնթները մի հատ բեր հրապարակի հասկանանք, դու ինչ կարգավիճակ ունես։ Նոր ելեք անցնենք հաջորդ հարցին, դու ընդհանրապես իրավունք ունես այդպիսի հարցեր բարձրացնես, թե չէ։ Ու ամբողջ խնդիրը պարզ է, չէ՞ ինչու՞մ է, որ սա իրան ուղղակի չի հետաքրքրում դա։ Կամ նոր է իմացել, կամ նոր է հենց 7 տարի անց նոր որոշել։ Որ պայծա սկսե։ Շվեյցարիայի կարծում եմ ելույթից։ Ինչ չել ավելի առաջ։ Նոր Հայաստան։ Հա։ Խոսաշ է մայիսի 22-ին։ Փաշիզադեն։ Բաբա։ Բայց դեռ 2018 թվականից է նրանց եկեղեցու դեմ։ Այո, 2018 թիվ նոր Հայաստան, նոր հայրապետ շարժում։ 2019 թիվ, երբ որ վեհապարը հայտարարություն արեց, որ Ռոբերտ Քոչյանի խափամամիջոցը պետքա փոխվի, հարձակում եկեղեցու վրա։ Այո, վեհարան եւ այլն։ 2021 թիվ, երբ որ Մայրաթորը հայտարարությամբ հանդես եկավ հրաժարականի պահանջով, հարձակում Մայրաթորի վրա, ամբողջ եկեղեցու վրա։ 2000 ուրեմն 24 թիվ Սրբազան շարժում, ինչա թե Բագրատ Սրբազան էր առաջնորդում ժողովրդական այդ շարժումը, նորից էլի հարձակում եկեղեցու վրա թիրախավորում եւ Բագրատ Սրբազանին եւ մյուս հոգեվորականներին։ Հիմա 2025 թիվ նորից էլի հարձակում արդեն Ադրբեջանի պահանջով 20 մայիսի 28-ի վեհապարի ելույթը Շվեյցարիայում։ Ակնհայտ է, չէ՞, վեհապարը։ Ընդդեմ Ադրբեջանի վարած քաղաքականության արձակայության Ալիևի ռազմական հանցագործության մեջ Թուրքիայի օժանդակության։ Բայց հիմա չհասկացանք, այսինքն Հայաստանում որևէ մեկը կա որ համարձակում է Իլհամ Ալիևի հասցեին։ Քննադատու գրել է, չէ՞, Աննա Հակոբյանը։ Կարդանք մի հատ էլի մեր պատրաստ եկել եք, պարոն Ղազարյան։ Եզերականի գրառումը։ Դիեզերական, այ բախտավատ, եւ Մարսից օպտիկա կոյտեվից։ Շվեյցարիայում ինչ եք անում, ում եք անվտանգ ուղարկում հարազատ բնորան, ում եք անապաղ ազատում գերությունից։ Այսինքն ակնհայտ հուշում է, չէ, որ Շվեյցարիայում ով էր այդ ժամանակ, վեհապարը ելույթում է, որ խոսվել է Արցախահայության անվտանգ հարազատ բնորան վերադառնալու մասին, մեր ռազմական գերիների հայրենիք վերադարձի։ Այսինքն հստակ ցույց է տալի թե այդ հարձակումը որ պայից է սկսել, ինչի համար է սկսել։ Այսինքն իրանց ոչ թե մեր եկեղեցու սրբազանների, կաթողիկոսի կամ չգիտեմ ուսի հարցերն է հետաքրում, մեր եկեղեցի սրբությունը։ Դու ինչ գորը, բայ ով է քեզ իրավունք տվե, փնթի որ դու մեր եկեղեցուն աղբ համարում եկեղեցին մտնում ես աղբա թափած, չգիտեմ, որ եկեղեցում է աղբ թափած։ Աղբ եղել է եկեղեցում այն ժամանակ, երբ որ կնգաթ հետ մտել ես։ Այդ ժամանակ կարաս ասես, այս ինչ աղբ է եկեղեցում։ Հիշում ես բանին էլ մի օր են Փարաքարի դպրոց էր գնացել, միտեղ Ժան Անդրեասյանն է կանգնած, միտեղ Տիգրան Խաչատրյանը փոխվարչապետ, Ժան Անդրեասյանն էլ այդ կգմսն է։ Ասում այս ինչ լավ փուֆիկներ են։ Արա ինչ փուֆիկ, մեկը փոխվարչապետ է, մեկը նախարար է։ Ինչ փուֆիկ։ Փուֆիկը երեխեք ուրիշ բաներ են ասում։ Հիմա կնգա գնացել եկեղեցի, մեր եկեղեցիներում աղբ չկա մեր եկեղեցիների։ Եթե դուք ընդեղ չեք, աղբ չկա։ Ընդեղը լելուցեք պատվավոր քահանաներ կան, օրինակ Սիսյանի Տեր Պարքևը։ Հանես շպրտես դուս, մաքրվա։ Այդ դրանից բացի Սիսյանի եկեղեցում ուրիշ աղբ, երբ ա եղել։ Այդ մի անգամն հանես շպրտել։ Բայց դու ո՞նց ես անարգում, ո՞նց ես համարձակում։ Ընդ որում սա առաջի դեպքը չի։ 2022 թվականի հուլիսի 7 կառավարության նիստում ասում է.
Հայաստանում տարերային կամ նույնիսկ կարելի ասել խոճապային տեմպերով ինչ-որ խաչեր են հայտնվում, անընդհատ, ուր գնում ես ինչ-որ ընդ որում միտեղ պլաստմասից, միտեղ երկաթից, միտեղ չգիտեմ հին կահույքի կտորներից, միտեղ շինարարության ավելցուկից եւ այլն, անարգումա քրիստոնեության գլխավոր խորհրդանիշ։ Պարզա, ես հարցում եմ արեք կառավարություն, ասում եմ վարչապետը որտեղ է տեսե, ինչ ասում։ Խաչերը, կահույքի կտորներից խաչ։ Մատը հասցեն, խնդրում եմ ինձ ասեք, ու ասում է, չէ՞ խոսում չի ասում։ Որ համայնքում, որ մարզի, որ քաղաքում, որ գյուղում է տեսե վարչապետը կահույքի կտորներից պատրաստված խաչ։ Ես ուզում եմ քշեմ գնամ այդ խաչը տեսնեմ։ Բայց եթե չի տեսե, դες բան չկա։ Ինքը ով է, որ մեր քրիստոնյաներից իր սատանա, չգիտեմ, որ հավատքին է, որ աղանդին է, մուսուլմանա, հերանդե, հոգևոր առաջնորդ է, ով գիտի։ Եթե հերն է, պիտի չեմ պնդում, էլի, պիտի դնը թմբել են, դնենք հիմա, ենթադրում եմ, դա նման է, հիմա տենում ես, համ ազգանուն է բռնում, համ տեսքեն է բռնում, համ խայսյաթը, համ գաղափարապես է բանում, դրանից եմ ենթադրում։ Եթե դու դրանց հավատքին ես, քեզ ով է իրավունք տվել մեր խորհրդանիշը, որը մեզ սրբությունն է, որի առաջ մենք ծնկի ենք գալի, որով մեզ օրհնություն ենք ստանում, որ դա անարգես, ով է քեզ այդ իրավունքը տվել։ Այս սրբապիղծ, հələ դրա հետ միասին կնկա գրառում, ասում է, գլխավոր ոչ թե մանկապիղծ, ում ես ասում դու մանկապիղծ։ Այս ամեն ինչը ներելը ո՞րն է։ Սրան ներում գոյություն չունի, սրանք պետք է իրենց չափը ճանաչեն ու հասկանան ինչի հետ են։ Ու դա բարձա չէ, որ դիտման բա արվում։ Արվում է մեր եկեղեցին վերացնելու, մեր ժողովրդին դավանափոխ անելու համար։ Սկսել է Նիկոլ Փաշինյանը սրանով հայ ժողովրդի դավանափոխությունը։ Հեսա կբերի են ինչեր են տանի անունը, ինչ Փաշիզադե, խանունները։ Ալաշուքյուր։ Ալաշուքյուր, հա։ Նիկոլ Ալաշուքյուրովիչը հիմա կբերի բան կտանի, իսլամ կտարածի էլի Հայաստանում արդեն։ Ոչ մի դեպքում դա չի լինելու։ Պարոն Ղազարյան, բացի դրանից Նիկոլ Փաշինյանն ասում է, որ կաթողիկոսի թեկնածուները պետք է անցնեն բարեվարքության ստուգում։ Օրինակ, ինչպես է նա պատկերացնում այդ բարեվարքության ստուգումը, կամ ինքն էլ վարչապետ է ընտրվել, օրինակ ինքը անցել է այդ բարեվարքության ստուգումը, որ պատրաստում է կաթողիկոսների թեկնածուների միջև անցկացնել, կամ ով է անցկացնելու դա։ Ով է նա ընդհանրապես, որ այտենց հարցեր բարձրացնի, ինչ իրավունք ունի, կամ կառավարության ղեկավարն ունի իրավունք, որպես վարչապետ ինչ իրավունք ունի, որպես մարդ ինչ իրավունք ունի, ընդհանրապես ինչից է խոսում ինքը։ Բարեվարքությունից ինքդ խոսա, դու գնա դու տես ինչ ստանդարտների ես համապատասխանում, քեզնից ինչ ես ներկայացնում, այն մյուսը շրջապատդ նայի, հանել է իր ուղարկել էր լաբորատորիա պատգամավորներից կեսին մազից, կեսին մեզից, կեսից եսիմ ինչից նարկոտիկի ինչ ասես հանին, որ հանային ծառայող են, պետական պաշտոնյա են, մինչև հիմա չաչալ եմ անգալ են, Շիրակի նախկի մարդպետ են Սարոխյան, մազից բան են արել, ըստ թմրային ուտել մեջ ասում է քշեներ լավ չեմ քնում, դրա համար է մազի մեջ նարկոտիկ հայտնվել, բայց բարեվարքություն ունես գնա քո շրջապատիդ բարեվարքության ենթարկի, ստուգումներ անցկացվում։ Որոնք հանրային ծառայողներ են, որոնք ենթակա են բարեվարքության նորմերի։ Ասում է, «Էս ինչը պետք է կաթողիկոսը լինի, ինչը պետք է այն Աբարանցի ռազին»։ Բանինը չէ, Արարատինը չէ, դե ռազներու կռազների վրա թերություն ունի, էսի շեղում ունի։ Այն ռազին նշանակել էին մարզպետ։ 6 ամիս աշխատեց, պարզվեց բարձրագույն կրթություն ունի։ Մարզպետի պաշտոնի համար էլ մարզպետի պաշտոնը վարչական պաշտոնը բարձրագույն կրթության պահանջ կա։ Թե չէ վարչապետը ունի վարչական կրթություն։ Իրան ռազին ավելի վատ է, դա դիպլոմ ինչ-որ բատ անհասկանալի չհավատարմագրված բուհի բան ասակին ջանք է գործադրել, էլի գնա սովորի։ Դե սրանց ասենք հիմնական կրթության նկատմամբ հակումները ձևավորվում են 50-ից հետո, չէ՞։ Սասու Միքայելյանն էլ։ Մասնակցում է այդ սովորել։ Հա։ Բա պատերազմից հետո կրթության նկատմամբ կրթությունը դրա թուլությունն է։ Սասունը հիմա է թոնես կետա մի տեքստ սովորի։ Չի պաշտպանել, բայց սովորել է։
Վահագը Հովակիմյան, ազգային ժողովի պատգամավոր էր 20 թվի Սահմանադրության նախագծի հեղինակ եւ Մովսես Խորենացի համալսարանի հերրակա բակալավրիատի իրավագիտության ֆակուլտետի հերրակա բակալավրիատի ուսանող։ Հիմա այս ռազն է, գնացի միասին, հետո գնացի ստուգին տեսան այդ նույն խնդրեմն ունի Սյունիքի մարզպետ Մելոն։ Հիմա դրանց գործից հանել են մարզպետությունից, տալ են նշանակել են պաշտպանության նախարարի խորհուրդը, Պապիկյանը մի օր դրանց խորհուրդը չլսի գժվի։ Խորհուրդներ են տալի դուստուս այդ երկուսը ռազմական գործի մասնագետներ են։ Բայց այն պաշտոնը, որ զբաղեցնում են, դա էլ է պահանջում բարձրագույն կրթություն ու չունեն դրանք բարձրագույն կրթություն։ Բարևարկություն ես ուզում գնա այդ քո իշխանական երկրի անվտանգության խորհրդի անդամ հանդիսացող ոստիկանության պետ ես պաշտոնից ազատել։ Հա, հետաքրքիր է, հայտարարությունից հետո ոստիկանության ասեք, ինչի ես ազատել։ Բայց դուք դրա մասին խոսել էիք ազգային ժողովում, եթե չեմ սխալվում, այո, հա, պաշտպանության հարցերի հանձնաժողով, եթե խորհրդանական լսումը կազմակերպում, նշանակում է 1 թռավ դուրս։ Այո, ավելի վաղ էիք։ Հա, բայց ասեք, թե հանել ես, չէ՞, հիմա այդ Արամ Հովհաննիսյանին ազատել ես զբաղեցրած։ Բա անվտանգության խորհրդի անդամ էր, չէ՞։ Մեր հասարակությունը գիտի անվտանգության խորհրդի անդամ հանդիսացող ոստիկանության պետը ինչի՞ է պաշտոնից ազատվել, որևէ բացատրություն չկա, բայց բացատրություններ ա ուզում իր այդ կապ չունեցող եկեղեցու եպիսկոպոսների, արքեպիսկոպոսների մասին, հələ գնա դու քո դարդը քաշի այ բախտիար։ Դու քեզ նայի, քո շրջապատը նայի, քո ընտանիքը նայի, դրա բարևարկությունը նայի։ Գնա տղայիցդ բարևարկություն ուզի, ամուսներիցդ բարևարկություն ուզի։ Քո պատգամավորներից, քո թիմակիցներից ուզի, կուսակցությունիցդ ուզի։ Մի խուլիգանի տվել ես ջոյի պետ, մի խուլիգանի տվել ես մարզպետ, մի խուլիգանի տվել ես էսի առավոտի ցիրիկուն ձեր արազների պատասխանը տվեք։ Գազանոցի դռները բաց եք թողնում, մեկը փախնում է այդ մա Գյումրի, մեկը փախնում է այդ մանդե։ Միջև բռնում բերում հավաքում են գլխի են բերում դրանց։ Բարևարկությունից խոսացող է դառը։ Բարևարկությունից ես խոսում մի Սաներ Արտուրյան ֆինանսների նախարարի ձեռ առավոտը լմա տղամարդը մազերի Սաների արդեն քանի տարի է։ Պարոն Ղազարյան, այս բացահայտ արշավը, որ սկսվեց եկեղեցու դեմ, Նիկոլ Փաշինյանի կողմից մեկնարկնատվեց, միացան նաև մի շարք քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ, այդ թվում եկեղեցու դեմ խոսում է նաև իրեն աթեիստ համարող, բացահայտ ասել է, որ աթեիստ է Արսեն Թորոսյանը, նախկին առողջապահության նախարարը։ Դե եթե աթեիստ է, ինչպես կարող է։ Հիմա մենք հարցնում ենք, ասում ենք ով է սատանը։ Դու ես քու շեֆն է, չէ՞։ Քո ինչ գործն է, այ բալա մեր եկեղեցու առաջնորդը, քո ինչ գործն է, եթե դու այդ համայնքի մաս չես կազմում, պատգամավորիդ լիազորությունների մեջ չի մտնում։ Հələ դա լավ է, այն Վահագ Ալեքսյան, այ բախտաբար, եթե միտեղ խոսակցություն կա Պապայի մասին, դու նստի տեղդ սուս։ Բոլոր հանկարծ այդ հոգևորականներից մեկ եկավ քեզ ասած ворչակ, ինչ ես անելու։ Ինչ ես անելու, այդ կադրերը հելես տրդես բերեն, պապա, սկի տեսել ես, սկի գիդես ուրա ու չի, որ դու ընգաս պարզում ես, թե ովում պապանա, ովում բալանա, դու այդ թեմաներից ընդհանրապես գիտես ինչքան պիտի հեռու մնաս, Ռուբինյանը, գիտես ինչքան պիտի հեռու մնաք այդ թեմաներից դուք, Բայց չես ասում, ախր, այդպես բանից խոսում ես, մի եկի կարող է ֆռակ ես մի բան հարցնի, ախր։ Ինչ ես պատասխանելու։ Այսօրվա մեր զրույցի թեման Նիկոլ Փաշինյանն է իր հայտարարություններով ցավոք սրտի, բայց այնուամենայնիվ ուզում եմ խոսենք նաև Նիկոլ Փաշինյանի ԵՊՀ այցի մասին, ինչ որ լաբորատորիայի բացման էր գնացել, այնտեղ նաև ուսանողների եւ դասախոսների հետ հանդիպում էր, գիտեք, ուսանողներից մեկը նրան հարցեր հղել, ընդդիմադիր հայացքներ ունեցող կամ ազգային, այսպես ասենք, հայացքներ ունեցող ուսանողը, հայ։ Ասում մեկը զանգում է ԿԳԲ, ասում է մեր երկրորդ հարկի հարևանը հայրեն ասել է, եկեք բռնեք։ Շատ արդիական եւ հիմա հա մեկը տեսնում ասում ենք Երևանի պետական համալսարանում բարձրամա գտնվել է մի ուսանող, որը Նիկոլ Փաշինյանին հարց է տվել, որը չի վերաբերում
բանը նոր Հայաստանին, էլի, Արագած Սարին։ Դարելա մեզ համար բանը, sense երևելի մի հատ բացառիկ երևույթ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը իր էջում հրապարակել էր այդ հարց ու պատասխանից, այսպես ասեմ, մի հատված, երևի ցանկանում եմ ասել, որ տեսեք ժողովրդավար երկրում ենք ապրում եւ ցանկացած կարծիք ես ընդունում եմ, օրինակ հարց են տալիս, որն իմ սրտով չէ, բայց խոսում եմ դրա մասին Արցախի վերաբերյալ, նորից հեղափոխություն անելու, եթե այս պատկերը, հա, իմանար Նիկոլ Փաշինյանը ինչ է տեղի ունենալու 2018 թվականին, կրկին նույնը կաներ եւ այլն եւ այլն։ Այս այցը ինչի հետ էր կապված ըստ ձեզ։ Տգետների դպրոցի լաբորատորիան էդի ընդամենը պատրվակ էր, այնտեղ դրա հետ կապված ոչ մի հետաքրքրություն որևէ մեկը չուներ, ակնհայտ է տգետների դպրոցի հերթական այդ իրանց նախընտրական արշավը, որ նախաձեռնել են ինքն ու բանը, տիեզերականը, այդ այցի շրջանակներում հերթական տգետների դպրոցից բարձում են Եղիշե Կիրակոսյանն էլ այդքան տեղ սովորելուց, այսքան նորմալ մարդկանց զավակ է գնացեն ընդունվել տգետների դպրոց առաջին դասարան։ Առաջին շարքում էլ միշտ։ Առաջին շարքում է նստածա ձեռնը ջարդածա, որ ձեռ բարձրացնի բան խոս։ Տգետների դպրոցի հերթական դասընթացը իր տխմարությունները տարածելու նպատակով եւ դրան որևէ անդրադարձ չունեմ անելու։ Շատ լավ, բայց ես ուզում եմ խոսենք նաեւ Գերագույն հոգեվոր խորհրդի հայտարարությանը կապված Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունների գրառումների հետ։ Վերջապես եղավ 2 օր առաջ, եթե չեմ սխալվում, օրինակ երեք էլ զրուցեցի իմ հյուրերից մեկի հետ եւ հետեւյալ հարցը հնչեցրեցի, արդյոք համարժեք էր այս պատասխանը Նիկոլ Փաշինյանի այն վիրավորանքներին եւ զրպարտություններին, որոնք հասցնում է կամ գրում է հենց եկեղեցականների հոգեվոր դասի հասցեին։ Բացարձակապես համարժեք չէր, որովհետև այն արշավը, որ սկսվել է եկեղեցու դեմ, ես կարծում եմ, որ դրան պետք է շատ ավելի լուրջ վերաբերվել, քան նման զուսպ իրենց գնահատականների մեջ հայտարարությունը, որը հնչել է Մայր Աթոռից։ Իրանց դեմ իսկապես շատ ավելի մեծ գործողությունների շարքը սկսե եւ կարծում եմ, որ ավելի սարսափելի բաները դեռ առաջիկայում են լինելու եւ իրենք եւ վեհապար հայրապետը եւ մյուս հոգեվորականները պետք է ավելի սթափ գնահատեն այս իրավիճակը եւ իրենց գործողությունները պետք է լինեն իրավիճակին համարժեք։ Եվ միայն հայտարարություններով այս խնդիրը չի լուծվելու։ Ես կարծում եմ, որ եկեղեցին հիմա էլ ուշ չի, անցնի ավելի վճռական գործողությունների, պետք է փակվեն Հայաստանի բոլոր եկեղեցիների դռները, եկեղեցին ոչ մի ծես, ոչ մի կարգ չպիտի մատուցի ժամանակավորապես, քանի որ վարչապետը Նիկոլ Փաշինյանն է։ Ու մեր ժողովրդին էլ պիտի ասեմ, որ դրա պատճառն է, որ Հայաստանի վարչապետը Նիկոլ Փաշինյան, այսինքն դուք այսօր չեք կարող ստանալ պսակադրություն, օրհնություն, որովհետև Հայաստանը ղեկավարում է մի մարդ, որը պղծում է մեր եկեղեցիները, պղծում է այն օրհնությունը, որը դուք ուզում եք ստանաք։ Մկրտություն չպիտի արվի, որովհետև դասեն պղծվում է։ Մենք մինչև այդ հրեշից չազատվենք, ոչ մի կարգ չի մատուցվելու։ Բոլոր եկեղեցիների դռները պետք է կողպվեն, աշխարհից բոլոր հոգեվորակը, բոլոր թեմերից հլնեն, գան Հայաստան, կանգնեն Մայր Աթոռում, պաշտպանեն վեհապարին, պաշտպանեն մեր եկեղեցուն, ունդեղից պետք է սկսվի մի հատ համաժողովրդական շարժում, որը պետք է առաջնորդի մեր եկեղեցին։ Տենց էլ եղել է, երբ որ մեր պետությունը վերացել է պատմության ընթացքում։ Դարեր շարունակ։ Մեր պետության ֆունկցիան իր վրա ազգապահպան ֆունկցիան, մշակույթը պահպանելու, հասարակությունը համախմբելու, անվտանգություն ապահովելու ֆունկցիան իր վրա վերցրել է եկեղեցին։ Հատկապես անիշխանության Հիմա էլ պետք է ընդունել, որ մեր եկեղեցի չպետք է ասել, որ մենք հիմա Հայաստանի Հանրապետությունը կա, իշխանութես բան չկա, զարթված է, ասել Ալիևը Նիկոլ Փաշինյանին կարգել է Հայաստանի վարչապետ։ Մեր պետությունը հիմա գտնվում է թշնամական ռեժիմի օկուպացիայի տակ։ Եվ այդ ժամանակ մեր եկեղեցին ինքը պիտի ոչ թե հայտարարությամբ հանդես գա, կոչ անի այն իրավապահներին, որոնք արդեն հանձնարարություն են ստացել, որ իրանց դեմ պիտի գործողություններ սկսեն, հիմա այդ են պլանավորում, թե ոնց պիտի անեն։ Դրանց կոչ չպիտի անել, պետք է ամբողջ ժողովրդին համախմբել, մեզ բոլորից հրավիրել Մայր Աթոռ, բաց խորանով օրհնություն, բաշխել հայ ժողովրդին եւ երթով գալ դեպի Երևան։
գալ ու տեր կանգնել մեր պետության իշխանությանը եւ ես կարծում եմ, որ դա պետք է ունենա նաեւ իրավական լուծում, լրիվ խելամիտ եւ շրջահայաց եմ համարում, որ այս փուլում իմպիչմենտի գործընթացի հետ համադրելով կաթողիկոսն էլ պետք է լինի վարչապետի տեխնացու, սկսի վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց, անվստահությունից մի ժամ հետո նա կարող նաեւ հրաժարական տա վերադառնա իր հոգևոր ծառայությանը, բայց իշխանությունից հեռացնելով Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Ղազարյան, 2024 թվականին այդպիսի մի փորձ եղավ, չէ՞, Բագրատ Սրբազանը եկավ։ Այդ պահին օրինակ իհարկե նա ասում էր, որ ոչ թե համաձայնեցնում, այլ ասում էր, որ նա կաթողիկոսից օրհնություն է ստացել, օրինակ այդ պահից էլ, չէ, այդ պահին էլ արդեն իսկ եկեղեցին թիրախավորված էր այս իշխանությունների կողմից։ Արդյոք ժամանակը չէր, որ այդ պահին հենց կաթողիկոսը բարձրանար եւ ասեր, որ միանում է այս շարժմանը։ Շատ ճիշտ կներ, որ տենց լներ, այսօր այս վիճակը չէր։ Այո։ Նույնը պետք է լիներ 18 թվին, նույնը մենք ինչքան խոսեցինք, բարձրացանեցինք, ուրա դրանց կանչում մայտաճարի օծման, ասենք Վլադիմիր Վարդանյանը ինչ գործ ունի Միրոն օրհնության արարողության։ Ես ուզում եմ իմանամ, էլ ասենք լավ, ասենք հումանիստական տեսանկյունից կարելի ասենք նաև տենց մարդկանց կանչել էլի, ոչ միայն լիարժեք, այլ նաև զուտ հումանիստական տեսա, բայց ասենք որ տենց եք կանչել, ոչ թե որպես ազգային ժողովի падգամավոր մշտական հանձնաժողովի անդամ, ասենք որպես դա կանչել ենք ցույց տալու համար եկեղեցու հոգացությունը բոլոր տիպի մարդկանց նկատմամբ։ Բայց ոչ որպես պաշտոնյա իշխանավոր, նա ինչ գործ ունի Միրոն օրհնության արարողությանը։ Վայ Ղազարյանը, մայտաճար իշք, վայ Ղազարյանը իր ոտով կյանքում պատարակի գնացած կա, ասենք Կիրակի օր առավոտ ելնի, ծոմպայի գնա պատարակի հաղորդություն ստա։ Դες բան ես ուզում եմ իմանամ 75-50 տարեկան մարդ է։ Մի անգամ իր կյանքում նա Կիրակի օրը ծոմ պահել է, գնա եկեղեցի մասնակցի պատարակի հաղորդություն։ Վայ, ես հենց հիմա թող բերեք ողջ հալը։ Կա։ Բերեք հələ միկրոֆոնը տվեք, ասեք հայր մերն ասա։ Եթե վայ Ղազարյանը կարողացավ հայր մերը ասի, ես կարող եմ այդ մասով ներողություն խնդրեմ։ Բայց դրան ինչ գործ ունի նա մեր մայտաճարի բացման արարողությանը։ Ինչա թե ինչա, բանա, ներքին գործերի նախարար, ներքին գործերի նախարար մի WhatsApp չի։ Հիմա էլ է ներքին գործերի նախարար։ Նույնը են մյուսները։ Բայց մենք էլ այդ էինք ասում, դրանց ոչ թե պետք է երես տալ, ոչ թե պետք է ով են դրանք, ասենք հիմա Ալիևինը կանչել էիք։ Ինչ տարբերություն։ Բա պիտի այդ եմ ասում, որ պիտի իրավիճակը ստապ գնահատվի, օբյեկտիվ գնահատվի, այսինքն այդ մարդկանց էլ հայտեղ են ընդունում։ Այդ մարդկանց էլ Հայաստանի իշխանավոր են ընդունում։ Այդ իներցիան էլ պապա դուս եկեք այդ բանա փոխվե։ Լավ, էլ ինչ էլ մի որ գոնե դուք ասենք այդ տարիքի մարդերը չեմ ասում, հոգևոր կոչում, մեր հոգևորականները դրանք գիտեք ինչ մարդ, ինչ կրթություն ունեցող մարդիկ են, ինչ փորձ աշխարհ տեսած, աշխարհում տարբեր թեմերում ծառայություն, 1000 մարդու հետ շփված։ Բայց դուք չեք գնահատում ես ինչ իրողություն է, ինչ իրավիճակ է։ Բայց եթե գնահատում եք իրավիճակին համարժեք պիտի լինի, չէ՞ ձեր գործողություն։ Բայց գլուխները հետ կախեք նստեք, գան գխատեն, բա ինչ կանեն։ Բայց եթե մենակ ձեր գլուխը չի, որ գխատ, բոլորիս է չէ դա վերաբերում։ Բայց դուք առաջնորդություն եք, չէ՞ ստանձնել։ Բայց եկեղեցու գխատումը դա խո մենակ եկեղեցու գխատում չի, դա խո մենակ կաթողիկոս չի, խո մենակ հոգևորական չի։ Դա մեզ բոլորիս է չէ վերաբերում։ Բայց եթե հիմա այսօր կաթողիկոսին մի փորձանքի բեր անելու են, չէ՞։ Բարձրագույն հոգևոր խորհրդի կեսը որ գխատեն։ Ամենքի մի պատճառ բռնելով։ Վերջ չէ, եկեղեցին չի ղեկավարում, չէ։ Կվերցնեն իրենց վերահսկողության։ Չէ, մենք չենք կարա, չէ, պատը։ Հիմա որ ասում են պատարակ թո չանեն, Կիրակի օրը, ժողովրդի ով գա պատարակի ասել եկեղեցին փակա։ Հանրապետության հրապարակ, ընդ է պատարակ։ Ընդ թո բացօթյա պատարակ մատուցեն։ Կիրակի օրը առաջարկում եմ այս Կիրակի օրը Հայաստանի բոլոր եկեղեցիները փակեն, բոլոր եկեղեցիների պատարակը մատուցվի։ Հանրապետության հրապարակում նորին սուրբ փոցություն Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Թո սուրբ սեղան դներ, մի հատ սեղան դնեն, սեղանը օրնեն, ու դրա վրա չկարողա չեն անում են, Ռոբի Պապը ոնց է գնում Գյումրիի Վարդանանց հրապարակում ոնց էր պատարակ մատուցում։ Կարելի է։ Պատարակի վայր ընդեղ լինի, ու մնանք ընդե տեր կա, այսինքն տենց պիտի լինի դրա վերաբերում, ոչ թե հայտարարություն։ Մայրաթորի հայտարարությունը, գործադիր մարմնի հայտարարությունը, Հայաստան խմբակցությունը ջան։
Հայտարարությունով այդ հարցերը կամ կոչ հորդոր։ Հայտարարություն կոչ հորդոր։ Մինչև հիմա անվստահության գործընթաց չեն սկսում։ Այսօր հանդիպում տեղի չի ունեցել, հա։ Այսօր Սարգիս Խանդանյանը ինչ չի ընդունում։ Հետո իմացա բանը Հայկ Մամիջանյան հանրապետությունից բացակա։ Հայաստան խմբակցության 3 պատգամավոր կա արտաքին հարաբերությունների հանձնաժողովում։ Քրիստինե Վարդանյան, Լևոն Քոչարյան, Արմեն Ռուստամյան։ Այդ ընդունելությունը Սարգիս Խանդանյանի ընդունելությունը չի, հանձնաժողովի ընդունելությունն է։ Իրեն գիտեն չէ, որ ես արդեն մի ամիս է գնում եմ ընդունելության, ԿՊ-ն ինչ չի ընդունել։ Լսել եք մի պատգամավոր, երկու խմբակցություններից մի պատգամավոր մինչև հիմա բարձրաձայնած լինի, թե ինչի ազգային ժողովում ընդունելության խտրական վերաբերմունք է ցուցաբերվում քաղաքացի Էդգար Ղազյանի նկատմամբ։ Ես չեմ լսել։ Գիտեն չէ, նախապես գերել է, Էրիկ Կիրիկունը գերել են վաղը ժամը 10-ին, այս հանձնաժողովի այդ հանձնաժողովի անդամ հիմա օրինակ վաղը ընդունելություն կարելի է։ Այստեղից կարող եք տեղեկացնել, հստակ ասեք, որ հետո տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի հանձնաժողովի ընդունելությունն է։ Ժամը 15:00։ Ես գրանցված եմ, բնականաբար սաղին գրանցվել եմ։ Հունիսի հայտարարել են, սաղին գրանցվել եմ։ Զրանք բրծում չունեն ինձ։ Ես չգիտեմ, ասենք այդ հանձնաժողովում Հայաստան խմբակցությունից պատիվ ունեմից ովքեր են պատասխան, բոլորը ընդգրկված կան։ Ասենք ես չեմ ասում, կան ընդամենը կազմակերպեն այդ ընդունելու, որ այդ ԿՊ-ական պատգամավորը գարից ասում է, բոլորին պատրաստ եմ ընդունելու, բացի Էդգար Ղազյանի, կանգնեն գլխին, ասեն ստոպ։ Այս մեր հանձնաժողովի ընդունելությունն է, գալատ ես անը, որ չես ընդունում, ո՞նց է չես ընդունում։ Քաղաքացի հայտարարել են քաղաքացու ընդունելություն։ Քաղաքացի գրանցվել է հարցեր ունի, այսինքն ոչ չես ընդունում։ Բա ինչ ես անը, որ չես ընդունում։ Բա ինձ ասում են Հայաստան խմբակցությունը հայտարարություն է տարածում նախաձեռնության հեղինակները թող գնան ապահովեն գնում են որ այդ գիտեք չէ որ ես դրա համար եմ եթում ես չեմ գնացել Սարգիս Խանդանյանին ասեմ Սարգիս պարոն Խանդանյան ես արտակարգ դեսպանորդ լիազոր նախարար դիվանագիտական աստիճան որ խնդրեմ կմիշնորդեք Արարատ Սամվելովիչին ընձի նշանակի միտեղ դեսպան խո ես անձնական հարց չեմ գնում չէ դու գիտեք չէ ես ինչ հարցով եմ գնում բայց ես հետաքրքիր չի այդ հարցին մասնակցություն ունենաք դեր ունենաք պայքարի մասնակից լինեք թե դուք կարևոր գործերով եք զբաղված նախապատրաստում են 2031 թվականի հերթական ընտրություններին լավն է շա Պարոն Ղազարյան եւ եւս մեկ հիշեցում օրինակ Նիկոլ Փաշինյանը երբ գրառում է կատարում ընդդեմ եկեղեցու դրանից հետո անընդհատ սաղմոսներ է մեջբերում օրինակ դա ինչով է պայմանավորված ձեզ վիրավորել եկեղեցուն եկեղեցականին այնուհետև սաղմոս մեջբերել միտոմ ինքը քրիստոնյա է միտոմ ինքը հավատացյալ է այդ խարդախությունն է էլի թե ինչ ասեք Սամոսի ինտերնետից պոիսկ տալիս է կարող է ինա գերե լսել է միտեղից եկեղեցում են գնացել է եկեղեցի պատարակի լսել է դա Վիկիպեդիա գրում է մեծ Սամոսի համարը գրում բերում է վերցում է ինչ կա դրա մեջ գերելը կամ կարդալը չէ խարդախության ձևն է որ մթոմ ինքը բան է Դե ասում է, բայց տեսեք նա նաև ասում է, որ հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևող է։ Այսինքն ինչով է որ հետ ում է հետևում։ Եթե հայ առաքելական եկեղեցու առաջնորդ կաթողիկոսն է, եթե ինքը իր առաջ ինքը խոնար չի, ո՞նց է հետևում։ Եթե դրա պատարակին չի գնում, եթե չի ամուսնացել, այդ իր մանիպուլացնում է։ Հա, բարողությունների չի գնում, չի մասնարարել, բա ո՞նց է իրեն որ ինչ անում որ հետևորդ է։ Եկեղեցականների դեմ արշավը սկսե հետևորդ է։ Բացի դրանից երբ եկեղեցիներին նա չուլանավանեց, որ վերացավ եկեղեցու զավակը մեր խնամված բարեկարգ սրբավայրերը կասի հիմա ասենք թե ես այդ համ ասենք թե մի հատ բաբատո գցեմ բզից որ չփախնի իրան վերցնեմ Երևանում ինչքան գործող եկեղեցի կա երևոր հեռու չլինի Ավտոյով էլ, որ ոտով է չլնի, հեծանի, ոնց ուզի, ենքան որ պապատոկը ձերրս լնի, որ չպաղնի։ Երևանում իշքան առաքելական եկեղեցու պատկան, որ գործով եկեղեցի է, հերթով բոլոր եկեղեցիները գնանք, ես ու ինքը, ուղեղ եթերում, ասեմ հլբաց թե կռավատ ծույս դու, ու պայմանով, եթե կռավատ չլնի, Համաձայն ես, որ չտասի, որ բռնություն, մատ չոք ես գետին, գլոխըտ ուժեղ տաս պոլին։
Անդե որտեղ որ պիտի կռավատներ չկա։ Կլինի այսինքն այդանք մի հատ ենթադրենք կենտրոնի Սուրբ Սարգիս եկեղեցի։ Ուդե տենա կոշիկ որտե կա դրած, աղբ, ավազ որտե կա եկեղեցի։ Եթե ասես թե պիտիներ չկա, այնտեղ որտեղ որ դու տեսել ես չկա։ Կլինի ինձ չոքես գլուխդ մի 10 գետին, նորից պապադոկիցդ բռնեք, այդտեղ կեմյուս եկեղեցին։ Սուրբ Զորավոր եկեղեցին։ Բայց պարոն Ղազարյան, այստեղ մյուս կողմն էլ կա, տեսեք, նախ ես էլ եմ շատ եկեղեցիներ այցելում, տարբեր մարզեր կլինի քաղաքում Երևանում, երբևէ ականատես չեմ եղել այդպիսի իրավիճակի, երբ որ ասում է ավազ, չգիտեմ ինչ, միգուցե շինարարություն է գնացել այդ պահին եկեղեցում եւ դրսում որտեղ որ կա մեր եկեղեցը ամենակազմակերպված, ամենամաքուր, ամենակոկիկ։ Ինչպես է ստացվում, որ միայն ՔՊԱ-ականներն են տեսնում այդ ամենը։ Ախ, որտե են տենում։ Ես չգիտեմ ինչ որ նկարեին հրապարակել մի 60 տարի առաջ։ Չէ, դա մեր եկեղեցապատկան կան հին եկեղեցիներ, վանքեր, սրբավայրեր, որոնք փոխանցված չեն հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուն, այսինքն դրանք չեն գործում ըստ էության։ Դրանք գործող եկեղեցիներ չեն, եւ որպես պատմամշակութային հուշարձաններ գտնվում են Ժաննա Անդրեասյանի ղեկավարության ներքո, Նիկոլ Փաշինյանի եւ Ժաննա Անդրեասյանի որպես պատմամշակութային հուշարձաններ, հուշարձանների ցանկում կան, պետությունը պիտի հոգ տանի, որ այդ հուշարձանները պատշաճ կերպով, այսինքն Էմյուս եկեղեցիները, որոնք եկեղեցապատկան են, օրինակ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին պատկանում է հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուն։ Ընդ Ժաննա Անդրեասյանը, Նիկոլ Փաշինյանը անելիք չունեն։ Այդում էս այդ եկեղեցին մաքուր, կոկիկ, ամեն ինչը իդեալական միշտ, բոլորը։ Այն պատմամշակութային հուշարձանները, որոնք եկեղեցուն փոխանցված չեն, պետությանն են։ Հիմա իրանց հոգատության ներքո գտնվող մի հատ հուշարձանում երկու կովանը հայտնվել նկարած։ Գևորգ Պապոյանը դա հրապարակել է։ Ես եմ մտնում նայում եմ, հենց եմ անում ընտանեկան ալբոմից նկար, որովհետև այս օրերին շատ մարդիկ իրանց հարսանիքներից, կնոջներից, բանից նկարներ են հրապարակում, ի աջակցություն, ես էլ ասի իքտել է բանարը, որովհետև երկու կովան են սիրուն գլուխներ իրար մոտ։ Բայց հետո տեսա, չէ, Տարոն Չախոյանն էլ է դա, այսինքն քարոզչություն են անում։ Քարոզչություն են անում ինչ? Իրանց պատասխանը, իրանց կառավարության պատասխանատվության տակ գտնվող պատմամշակութային հուշարձանի ոչ նորմալ վիճակի մասին։ Ու դա անում են ի վնաս քարոզչության մեր եկեղեցում, որին դա չի պատկանում։ Հասկանում եք։ Ես հասկանում եմ, կարևորը այդ քարոզչությունն իրականացնողները հասկանան, թե ինչ են անում, հուսանք։ Այսքանով ավարտենք մեր ուղիղ եթերը, պարոն Ղազարյան, շնորհակալ եմ հետաքրքիր վերլուծության, շատ հետաքրքիր հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցում էինք Լեհաստանում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան, տնտեսագիտության թեկնածու դոցենտ, հասարակական քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանի հետ, այսպիսին էր դիտակետը։